Ողջունում եմ ձեզ, սիրելի գործընկերներ։ Երևույթը ինչու է անհանգստացնում, մենք երկար տարիներ նման միջադեպի հետ չենք առնչվել, այսինքն պատկերացրեք, հիմա մեր գործընկերները բնականաբար որքան թույլատրելի է մանրամասնությամբ կներկայացնեն, բայց անչափահասներին ծեցի ոստիկանների կողմից ծեցի ենթարկելու այդ փաստով իրենց բերման ենթարկել անչափահասներին, և մեր գործընկերները գնացել են անչափահասի առերեսմանը, որը պետք է առերեսվեր ոստիկանության այդ օպերաշխատողի հետ։ Եվ պատկերացրեք, Էրեբունի ոստիկանության բաժնում, այդ իրենց այդ ոստիկանների ներկայությամբ, հոգեբանական ճնշում են փորձել գործադրել փաստաբանների նկատմամբ, փաստաբանին ծաղրել են այդ առերես հարցակնության ժամանակ, հետո էլ պրովոկացիայի արդյունքում դուրս են հանել և փաստաբանի միջանցքում այդ ոստիկաններով հարձակվել ծեցել են։ Ծեցել, հայել, մյուս փաստաբանը դուրս է եկել այդ ձայների վրա, նրան են սկսել ծեցել, հայել, և բնականաբար երեք նաև փաստաբանի պալատ նախագահն է գնացել այդ դեպքի վայր, տեղում փորձել են արդարանալ, որ փաստաբանը ինչ-որ վիրավորական խոսք է հնչեցրել, դրա համար ըստ իրենց իրենք իրավունք ունեն պատժել։ Նույնիսկ եթե ցանկացած իրավիճակում, եթե ընդունենք իրենց ասած, ընդունենք, այո, փաստաբանը վիրավորական խոսք է ասել ոստիկանին, հարգելներս, դրա համար կա փաստաբանների պալատ, որտեղ կարող են իրենք դիմել, լավ, եթե անցագործություն է պարունակում մեր գործընկերոջ առարկա, վերջո կա քրեադատավարական ընթացակարգ, ինչը նշանակում փողոցային հասկացողություններով փաստաբաններին ծեցել։ Սա անընդունելի առարկ է, և ես կոչ եմ անում ոստիկանության պետին, ներքին գործերի նախարարին, արագ միջոցներ ձեռնարկել այն բոլոր ոստիկանները, որոնք ներգրաված են եղել այդ ծեցելու գործընթացի մեջ, նրանց կոնկրետ պետք է գնահատական տրվի նրանց առարկին, քրեայրավական գնահատականից զատ նրանք պետք է առնվազն նրանց լիազորությունները կասեցվի, նրանք չեն կարող ոստիկաններ լինել։ Պատկերացնեք մեր վիճակը, փաստաբանը, որը երկար ժամանակ կրթություն է անցնում, մասնագիտական հմտություն է ստանում, որպեսզի քաղաքացուն պաշտպանի, այսօր ինքը պաշտպանության կարիք ունի, և ոստիկանների կողմից կարող է այսպես բիրտ ուժի թիրախ դառնալ։ Սա շատ կարևոր հարց է փաստաբանական ինստիտուտի համար, և ասեմ, որ մենք տրամադրված ենք այս հարցով, այո, ամեն ինչ ձեռնարկել, որպեսզի մեղավորները պատասխան տան։ Այսքանը, շնորհակալություն։